Չգիտեմ, այն գիշեր երկինքն աստղառատ էր և մութը թանձր էր, թե լուսնալույսով բացված քնած էի, կերպարանքը նրա ես չեմ հիշում, ձայնը դալուկ էր շատ և դողում էր ինչպես հոդացավով հիվանդ ծերունու ձեռք, բայց իր ձայնով իրեն նկարել չեմ կարող, ձայնը խաբուսիկ է, քնած էի, եկավ ու երևի ինչպես հեքիաթներում ինձ 3 բան ասաց, հարկավոր չէ կալիֆորնիական չուկչանսիների պես ծխախոտը թռչել ջրում և գոյացած հյութը խմել, պարապ գործ է, ասաց, դու կախարդին այդպես չես ճանաչի, ասաց, հանգիստ եղիր հոր հանցանքի համար, զավակը մեղք չունի, հանգիստ եղիր, այնպես հանգիստ ասաց, որ ես հավատացի։ Իսկ ամենից վերջում, երբ հեռանում էր նա, կարծես մոռացել էր, շուռ եկավ ու ասաց. երբ որ բարի ճանապարհ ես մաղթում յուրաքանչյուր ապրածդ օրվան, չմոռանաս հաշվել, թե այդ անցյալ օրը քանի անգամ ընկար դու քո աչքից։ Ներիր ինձ։ Ես, քո դարավոր հարազատ որդին, խորհրդանում եմ քեզ աստիճանաբար, բայց այս անգամ էլ դու եղիր ներող, իմ համբերատար, և ինձ մի ասա բարի ճանապարհ։ Երկիր, հայրենիք հավատի, հույսի, հավատարմության, իմ եթերային այս խայտաբղետ երազանքները դու քո երկրային հույսի չխամրող գույներով ներկիր, և տառապանքի գույներով ներկված այս երկնասլաց կարոտները մերկ դու քո լեռների երկինք մխրճված հավատարմության խոփերով հերկիր, այս խելացնոր ու կասկածելի հավատարմության հիվանդ երակին դու քո հավատի բուժիչ արյունը ներարկիր, երկիր և փրկիր դու ինձ հիվանդությունից այս տարաշխարհիկ, ներիր ինձ երկիր, և քո երկրային մեծահոգությամբ վերքերիդ առաջ երկյուղացությամբ ինձ խոնարհվելու արժանի արա, վերքերդ ես եմ բուժելու, երկիր։ Ապրելու գաղտնիքը։ Ես քեզ ճիշտ ժամին կսպասեմ մի ժամ, ու եթե չգաս, կսպասեմ մի օր, թե չգաս դարձյալ, ես քեզ կսպասեմ լրիվ մի ամիս, եթե վերստին չգաս սիրելիս, կսպասեմ ես քեզ կլոր մի տարի, թե չգաս կրկին կսպասեմ մի դար, թե նորից չգաս կսպասեմ նորից և կապրեմ ամբողջ մի հավերժություն։ Թող այսօրը լինի այնպես, ասես ոչինչ դեռ չի եղել, երազները մեր գունագեղ ասես կյանքը դեռ չի խեղել, ասես այսօր մենք ծնվեցինք ու միշտ պիտի մնանք ջահել, ասես թե մեր աշխարհ գալով ինչ-որ մի մեծ բան ենք շահել, օրը լինի առաջին օր, օրը լինի պատրանազերծ, վերջ չունենա ոչ մի սկիզբ և այսօրն էլ չունենա վերջ, թող այն լինի հավատի տոն, թող այն լինի հույսի շքերթ ու մերկ լինի ամեն մի բառ չհանդուրժի ոչ մի ճակերտ, երազի մեջ գնանք ապրենք և երազը չունենա վերջ,
եւ երազը լինի բարի եւ չլինի կռիվ ու վեճ, գնանք ապրենք հեքիաթի մեջ, կասկածների պարսը քշենք եւ աշխարհին նայենք այնպես, ինչպես մանուկ օրն այս թավշե։ Սեր, միայն սեր ու դարձյալ սեր, լոկ սեր բուրի օրվա շնչից եւ սիրո տակ շնչի առաջ ցավը լինի խեղճ ու չնչին։ Հավատանք, որ էլ չենք խաբվի, լինենք հպարտ ու լինենք հեզ եւ միամիտ ձևանալով այսպես խաբենք ինքներս մեզ։ Անհնար է այսպես շարունակել, անհնար է արդեն ապրելն այսպես, չգաս, աղաչում եմ, չգաս այսօր, ես չեմ ուզում, որ դու մերժված լինես, չգաս, ես եմ գալու միայն, մերժիր դու ինձ, մերժիր դու ինձ այսօր և հավիտյան, օտարանում եմ ես ինքս ինձնից գտա, մինչդեռ ուզում եմ ես միշտ ես մնալ, այնպես, ինչպես քեզնից անկախ մի օր դու ինձ գտար, մերժիր դու ինձ այսօր, մերժիր դու ինձ այսօր և հավիտյան, եթե ուզում ես, որ ես քեզ համար մնամ և այնպիսին մնամ, ինչպիսին, որ մի օր դու ինձ գտար, չգաս, աղաչում եմ, չգաս այսօր, չգաս, ես եմ գալու, ետ տուր ինձ քո դռնից, ես ուզում եմ, որ դու միշտ այնպիսին մնաս, ինչպես ես եմ կերտել քեզ ինձ համար, մերժիր դու ինձ այսօր և հավիտյան, մերժիր դու ինձ, մի եկ, մի թող, որ ես մերժեմ։ Ես քեզ այնքան որոնեցի, որ աշխարհը ոտից գլուխ սկսել է նմանվել քեզ։ Օ, ես այնքան քեզ ցանկացա, որ հիրավի քո անունով սկսեցի կոչել բոլոր առարկաներն այս աշխարհի։ Եվ հիմա ես հարցնում եմ ինձ. դու կաս իրոք, թե այդ ես եմ քեզ հորինել քո պատկերով։ Գուցե իրոք այդպես է դա, գուցե ես եմ քեզ հորինել, ու լավն էլ հենց գուցե դա է, որովհետև այդ ժամանակ դու կմնաս ընդմիշտ ինձ հետ, ու հավատա, եթե հանկարծ պատահաբար, թեկուզ նույնիսկ մի վայրկյանով ես քեզ հանկարծ դավաճանեմ, դու հավատա, որ դրանից լոկ իմ հոգին պիտի մխա, որովհետև ուրիշների համար միշտ էլ ուրիշ ես դու, և այդ ես եմ քեզ հորինել քո պատկերով։ Երանություն։ Եվ մի սարսուռ անցավ իմ ողնաշարնի վար, ապա փշաքաղվեց իմ մարմինը, ես այնպես ջերմ էի, և այդ ջերմությունից այնպես էի հևում, կարծես թե քայլ առ քայլ սառը ջրի միջով ես դեպի խորքն էի գնում դանդաղ, դանդաղ։ Ես թևածում էի արծվի իրավունքով, արծվի նման, ես թևածում էի փակ աչքերով, ես թևածում էի, երբ որտեղից որտեղ հուշիկ, հանդիսավոր ու համաչափ քայլքով, մի թուլություն եկավ ու շշնջաց, տղա, ուշքի արի, հողն է ոտքերի տակ։ Ես աչքերս բացի, վայրի խնձորենին, որ ինձանից թաքուն եկել ու տնկվել էր կողքիս, խնդումներես ինձ աչքով էր անում։ Դու իմը, սակայն ես քոնը չէի, ներիր սիրելիս,
ես իմն էլ չէի, իսկ թե ումն էի, մինչև իսկ դա էլ ես չգիտեի, քեզ կորցնելով գտել եմ ես ինձ, բայց էլ ում համար, օրհնում եմ ես քո կորուստը, ներիր, ավելի լավ է կորցնել սիրելիս, քան կորցնելու ոչինչ չունենալ։ Քեզ կհիշեմ, քեզ կաղոթեմ օրհնությամբ, իմ որբացած երազների մշուշում, օրերն իրար չեղյալ մեղքեր են հուշում, քեզ կհիշեմ, քեզ կաղոթեմ օրհնությամբ, և դու կապրես որպես աստղ, որպես ամպ, որպես արցունք, որ ցավն ավաղ չի բուժում, քեզ կհիշեմ, քեզ կաղոթեմ օրհնությամբ, իմ որբացած երազների շուշում։ Թափառել եմ ես մի ամբողջ գիշեր երկնակամարում, և աստղերի հետ զրույց եմ արել քեզանից թաքուն, քո մասին, սերի, հիմա ձանձրացած զրույցից անծայր աստղերը քնած աչքերն են փակում, անձրևը գարնան, որ գիշերն ի լույս իմ լուսամուտն էր անդադար թակում, աչքերն է թողել իմ լուսամուտի սառը ապակուն, և այդ աչքերը նվիրում եմ քեզ, վերցրու արեգակ, միայն թե նրանց խորքերում խոնավ չկարդամ կրկին խղճահարության այբուբենը ես, անտանելի է, երբ խղճում են քեզ։ Երեկ կայիր, այսօր չկաս, լավ չէր լինի, որ չգայիր, երեկ ախր լավ էր այնքան, այսօր չկաս, երեկ կայիր, լքված տրտում մենավորիկ, անկարեկից ու անհաղորդ, քայլում եմ ես մտամոլոր, ասես աստծու զավակն եմ խորդ, բջիջներս մռմռում են գգվանքներից քո ափերի, ով է տեսել, որ մարդ իր հոր հարսանիքը մտաբերի, այս մենության ծովի վրա ես նավակով առանց թիակ, ով է տեսել մարդ մոռանա իր ծննդյան օրը միակ, այս արճճե լռությունից խենթանում եմ հետս հետե, մեկը լիներ մի բան ասեր, թեկուզ տափակ ու անհեթեթ, ախ ամեն ինչ սառն է այնպես, այնքան խորթ ու օտարոտի, եթե այսպես քիչ էլ մնամ, ես կցնդեմ այս կարոտից, երեկ կայիր, ուր ես հիմա, լավ չէր լինի, որ չգայիր, երեկ ախր լավ էր այնքան, ուր ես այսօր, երեկ կայիր, գուցե կյանքը սա է, որ կա, մի օր ուրախ, մի օր տխուր, և հանդիպման կրակը միշտ բաժանումի ցավն է ծխում, գուցե կյանքը սա է իրոք, այսօր չկաս, երեկ կայիր, և իզուր եմ ես թնկթնկում նման դժգոհ երեխայի, կյանքն իսկապես սա է գուցե, հենց այսպես է գուցե լինում, և իզուր ենք նստում գուցե ու մեզ համար ցավ հորինում։